Արարատ Թումանյանը նշանակվել է Մեղրիի համայնքապետի պաշտոնակատար։ Ձեզնիկը շնորհակալ եմ և շատ ուրախ եմ, որ այսօր ես կարողացա նորից գամ միանալ ձեզ, շնորհակալ եմ քեզ, ես եկա, ողջ եմ ձեզ եկա։ Մելիքսետ Պողոսյանի որդին հանել է ինքնաձիգը և անկանոն կրակոց բացել, նոր մանրամասները Գորիսի կրակոցներից։ Հարցրուն Հովանիսյանին թաքուն են նկարել։ Միգրանտների ծես կրտուկ Մոսկվայում, ոստիկանություն բերման է ենթարկվել ավելի քան 100 մարդ։ Այս ամենի մասին կարդացեք հրապարակ ԵՄ-ում։